Համոզված եմ, ծիծաղել նորից եմ ասում, հաստատում եմ այն, ինչի մասին բարձրաձայնել եմ։ Եթե ընդհուպ Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը, որը եւ Արցախի Հանրապետության առաջին նախագահն է եղել, եղել է մեր պետական պաշտպանության կոմիտեի ղեկավարը, եղել է շարժման ազգային ազատագրական ակումբների մարդ։ Մեր հետ միասին ես չի ասի ամենուրինք խրամատում եղել է, երբ որ դրա անհրաժեշտությունը եղել է Հանրապետության առաջին դեմքը հայտնվել այս կամ այն տարածքում, որտեղ իսկապես օրհասական է, մեր Սպարքև Սրբազանի հետ, որտեղ վերադասի ներկայությունը խրամատում կամ զորքի կողքին, նմանավան մեր հոգեոր առաջնորդի հետ, մենք բոլորս գիտենք, դա ինչպիսի ուժ եւ հոգեկան այս օգնություն է ցուցաբերում։ Եվ դատել նախագահին կամ ձերբակալել, միանշանակ եթե կա հանցագործություն, ես դեմ չեմ։ Չասենք, որ գեներալ Բալասանյանը ինքը գեներալ է, ինքը ճանապարհ անցած է, իր համար կարմիր լույս գոյություն չունի, ոչ։ Ես եթե կա համապատասխան հանցագործություն, որը Քոչարյանի դեպքով 2008 թվականի մարտի 1-ի դեպքերի վերաբերյալ, ընդհանրապես քաղաքական օրենսգրքում չի եղել այն հոդվածը, ինչի մասին խոսում է այսօրվա Գլխավոր դատախազությունը, հատուկ հնչական ծառայությունը, Հանրապետության վարչապետը, դատարանները, ձերբակալելանի Փաշինյանը մի պարզ պատճառով, ոչնչացնել բոլորին, ոչնչացնել նախկին բոլոր արժեքները։ Լավ, Հոկոչարյանով չի ավարտվել դա, մենք տեսանք ինչ-որ գեներալներ ձերբակալված, ինչ-որ գեներալներ քրեական գործառուցված, ինչոր Վիտալի Բալասանյանը այսի 19-ին հայտնում է Երևան քաղաքում եւ պետք է փռեին ասֆալտին։ Եվ մարտի 1-ի դեպքում ես ուրս բարձրաձայնում ինչոր ինձ ծանոցագիր են ուղարկում։ Ես ըստ հոդվածների ներկայացնում եմ հատուկ հնչական ծառայությունը, որ դուք այդ իրավունքը տվել եք, որ ցուսման կամ բացատրություն տող մարդը, դուք իրավունք եք վերապահել այդ մարդկանց, որպեսզի համայն հանրության ներկայացնի։ Այնուհետև ստանում եմ երկրորդ ծանոցագիրը։ Այնուհետև հիմա էլ լսում եմ ուրիշ ինչ-որ, չգիտեմ, ինչքան է իրականության համապատասխանում, ինչ-որ քրեական գործի շրջանակներով, ինչ-որ հարազատների են փնտրում։ Սա խնդիր է, նորից եմ ասում, արևմուտքի, եւ Նիկոլ Փաշինյանը ինքը տեսնումա մարդ, եթե մեկը ինձ ասի, մեկ տարովա տարուկեսա ընթացքում Նիկոլ Փաշինյանը երբևիցե հայության դիմում արարացե համայն հայություն, հայ ազգ, միշտ ասում Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիների ժողովուրդ ջան, եւ ժողովրդին ասում յուրաքանչյուր դու վարչապետ ես, հիմա դուք Հայաստանի Հանրապետությունում հաշվառու քաղաքացի բոլորը վարչապետ եք, հիմա այդ վարչապետը գնում է կառավարություն, ասում ասես մի հատ հարց կա ու այդ մարդին ձերբակալում են, ինչի մասին է խոսքը։ Այսինքն Նիկոլը պատասխանատվությունից փախել է շատ շուտվանից, երբևիցե այդ մարդը իր վրա պատասխանատվություն չի վերցրել, եւ այդ մարդը երբ որ անպա գորգոր խոսում է, միլիարդներ է տարել են, շանտաժներ են արել եւ այլն, ես ձեզ քիչ առաջ ասած, ես ճանաչում եմ եւ Նիկոլ Փաշինյանին, եւ ճանաչում եմ Աննա Հակոբյանին, եւ ճանաչում եմ այն խմբագրությունը, այն թերթը, որոնք ղեկավարել Նիկոլ Փաշինյանը կամ Աննա։ Հա ցույց տուեք մի հատ թերթ, մի հատ ստուդիա, մի հատ խմբագրություն, որ կարող է ինքը ինքնաֆինանսավորմամբ պահել ստուդիան իր լրատվամիջոցը։ Նիկոլը շանտաժներով պահել է, կգա ժամանակը ժողովրդով սա բոլորը բարձրաձայնեն, ով $500 տվեց, որ սրան վրա գրի, ով $1000 տվեց, որ նրա վրա գրի, ով $2000 տվեց, որ ես մարդու նյութը հանի։ Շանտաժներով չի կարելի ղեկավարել երկիրը, սա շատ վտանգավոր է։ Դրա համար եմ համայն հայությանը րոպե առաջ, ու ասում են, ինչու՞ չեք 1.5 տարի առաջ ասել։ Հիմա եմ ասում, 2000 թվականի ես անձամբ լինելով Գերմանիա, խոսում ենք տենց տարեսների հետ, եմ մոտ մի տպավորություն ամնացել, ասենքի մեծամասնությունից լսեցի, որ ասում եմ, չկար այդ ժամանակ մեկը, որ ժողովրդին ասի Հիտլերը մստանում է կործանման։ Իսկապես Գերմանիայում յուրաքանչյուր գերմանացու հարցրեք, մինչև հիմա խոսում են։ Հիմա եթե ոչ ես, ապա ով։